Փաստորեն 21-րդ դարը սինթետիկ արհեստական նյութերի դար եղավ 20-րդ դարը։ Հողը պարարտացում էր օրգանական նյութերով, քիմիական նյութերով, արհեստական բաներով եւ նույնիսկ կյանքը գնաց այն աշճանի արհեստական, որ սկսեցին արհեստական բեղնավորում, արհեստական ամեն ինչ եւ այս խնդիրը առաջարկեց մարդկության դեմ հետ կանգնել քիմիական, արհեստական այդ նյութերից եւ հիմնականում հիմա նորից ամբողջ աշխարհը փորձում է վերականգնել իսկական բնականը եւ այս բնականի հիման վրա փաստորեն այսօր մեր ամերիկացի բարեկամները որ ստեղծել են հատուկ հայ ամերիկյան գործարար ընկերություն իրենց ամբողջ նպատակն է աշխարհում առաջի անգամ Հայաստանը դարձնել օրգանիկ, այսինքն բնական առանց քիմիական նյութերի գյուղատնտեսական տնտեսություն, որի ամբողջ նպատակն է որպես առողջարար սնունդ։ Բայց իրենց նպատակը միայն սա չի, քանի որ նաև այս մարդիկ հոգևոր անձեր են, քրիստոնյաներ են, իրենք նաև իմանալով, որ մենք քրիստոնյա առաջի աշխարհն ենք, սա դրախտային երկիր Հայաստանն է, որտեղ Ադամն ու Եվան են եղել, եւ փաստորեն որոշում ենք առաջի անգամ ամբողջ Հայաստանը դարձնել էկոլոգիապես մաքուր երկիր եւ դրան գումարած բացի սննդամթերքից, որ պետք է արտահանվի նաեւ Միացյալ Նահանգներ որի ծրագրի մեջ է մտնում, նաեւ կազմակերպել են հոգեվոր տուրիզմ, այսինքն իբրև էկոլոգիապես մաքուր երկիր, օրգանիկ երկիր, առաջի քրիստոնյա երկիր եւ այդ հոսքը կապված այս էկոտուրիզմի հետ կապված խնդիրների շուրջ հավանաբար մեծ եկամուտներ կբերի մեր երկրի եւ ամենակարևոր խնդիրներից մեկն էլ նա ասեմ, որ փաստորեն այս բոլոր հանդիպումները, որ մենք կազմակերպել ենք Հայաստանի կառավարության հետ, Արցախի կառավարության հետ, բոլոր կողմից ողջունելի են եւ ավելին իրենք առաջարկել են այս ծրագիրը հովանավորի Հայաստանի կառավարությունը, այսինքն պայմանագրային բանով, այսինքն բոլոր հարցերը կառավարությունը պետք է հոգ տանի այս տեխնոլոգիական բանը իրագործելու համար։ Բացի դրանից Հանթերը եւ Ժոզեֆը, որոնք երիտասարդներ են, բարձր տեխնոլոգիաների մասնակիցներ, իրենք նաեւ բերում են մի տեխնոլոգիա Հայաստանի համար, որը կպատմեն, որ ամբողջ այս տնտեսություն ինչ եղանակով, ինչ ճանապարհով պետք է դարձնենք օրգանիկ եւ մաքուր սնունդ եւ կարողանանք սա հրապուրել աշխարհին եւ աշխարհին ցույց տալ որպես մոդել արհեստական բաներից ձեռքաշելու համար։ Այսքան։ Հասկանալի է։ Պարոն Մկրտչյան, դուք ունեք որևէ ավելացնելու բան, մի փոքր դուք էլ մանրամասնեք, այնուհետև լսենք մեր հյուրերին։ Այո, սիրով իհարկե։ Ես կաշխատեմ որ հնարավոր է համարում ներկայացնեմ գաղափարը ծնվեց գրեթե 7 տարիներ առաջ։ Իսկ հերթից կա մի քիչ ավելի հստակ լինի ձեզ։ Նորից ամերիկացի մի քանի ընկերներ միասին եկան հայրենիք եւ տեսան, ծանոթացան երկրի մեր ուտելիքների նպատակը Հայաստանից ապրանքներ ներմուծել Ամերիկա, որտեղ մենք արդեն շուտային ենք այնտեղ մեր ապրանքը, որ Ամերիկայի այսօր արդեն դարձավ առաջատար այդ մաքուր ուտելիքների բանով Trader են ասում, Trader ցանց է խանութների, արդեն է Trader եւ Sprouts նորից էլի ցանց է բավական մեծ մեր ապրանքը, մեր արտադրանքը ունենք արդեն խանութների մեջ, այսինքն մենք ունենք հնարավորությունը կապերը կան, որ մեր հայաստանյան ապրանքները ներմուծենք ամերիկյան շուկա, արդեն տանում ենք, արդեն ծախում ենք, սկսել ենք իհարկե գործընթացը, բայց այդ ժամանակ էր, որ գաղափար ծնվեց, այս մեր ընկերներին ասեցի, իսկ ինչու չանենք մեր ամբողջ երկիրը օրգանիկ երկիր, հետաքրքիր գաղափար էր եւ բոլորս համաձայնվեցինք։ Հիմա, բայց հետագային, երբ որ հանդիպեցի այս երիտասարդներին, ես շատ փորձեր եմ արել, եկե Հայաստան խմբեր են բերել, որ համտես են արել, ուղղակի գաղափար կազմել, թե որքանով միգուցե մեզ համարը միայն այնքան համով, բայց պարզվում է ոչ, մարդիկ հիմնականում քինք ունեն, շատ տարբեր չեն եւ իրոք եկե հիացել են, գրեթե բոլոր ապրանքները, որտեղ իմ կարծիքը սա էր, անձնապես ես այսպես էի կարծում,
ես չեմ ասում ամենակարևորագույն ներդրումատեսությունը, միգուցե որոշ մարդիկ համամիջ են, գոնե կարևորագույններից մեկն է հողագործությունը։ Ցանկացած երկրում առավել ևս Հայաստանի համար, որտեղ մենք ունենք հող, աշխարհը չունի, հավատացած եղեք, աշխարհը չունի այսպիսի պտուղ բանջարեղեն, չեմ ասում մեղրը, նույնիսկ մեղրն էլ են տարել Յուսի Դեյվիս համալսարանը կա, որտեղ մեծ ամբիոն ունեն, մարդիկ փորձել են, զարմացել են, չեն կարողացել խոսել, թե ինչ ասեն, առանջապազանցությամբ։ Այնպես որ բոլոր հիմքերը կան, տեսնելով որ բոլոր հիմքեր ունենք, որ հայաստանյան ապրանքը ունենք մեծ շուկա, որ գիտեք, Ամերիկան շատ զոր եթե ամբողջ լեռը ձոր մենք ծիրան անենք, միայն Կալիֆոռնիայի չենք հասցել, ասեմ ձեզ։ Դե դրա մեջ մթերք ասելով մենք թե թարմը հույս ունենք, որ թարմը թերքեր ներմուծենք, թե չիրեղեն, և թե նաև ուրիշ ապրանքներ, այդ ուղղությամբ ենք աշխատում, նույնիսկ տեքստիլի ասպարեզում, այսինքն հագուստների ասպարեզում աշխատում ենք։ Այնպես որ բայց այս երիտասարդների հետ հանդիպելով հանձինս հանդրի, սա մի յուրահատուկ տաղանդավոր տղա է, 27 տարեկան ընդհանրապես, եկա չի հասկանում, ինչքան գոհ եմ, թե չի հասկանում։ Բոլոր դեպքերում սա իրոք շատ յուրահատուկ տաղանդներն շատ մեծ կապեր ունի Ամերիկայի մեջ, իրեն շատ-շատերն են ճանաչում, այնտեղ ինքը հեռուստատեսային CBS կայանի վրա է, հաղորդումներ են հրավիրում իրեն ամեն կողմից ուզում են, այդպես ասած, տեսնում են, երիտասարդ գիտեք այդ երկրում ոնց է, տեսան իրենք են խաղում։ Բայց երբ որ մենք հանդիպեցինք միասին, եկան մեր տանը, եւ հայկական այս ուտելիքները եւ այլն ունեինք, ուղղակի հափշտակվեց, երբ որ համտես արեց բան, շատ հեռու տեսնող մեկն է։ Եվ իր մտածելաձևն էլ մերպես շատ գլոբալ է, շատ մեծ է մտածում, փոքր բաների հետաքրքիր չի, ասպես ասած։ Ինչևէ, մենք շատ իրար սիրեցինք, ասպես ասած, մեզ ինչ-որ կապող բան է, առաջի օրից առաջի հայացքից։ Հիմա գավաթա 20 ժամ աշխատում ենք։ Ես 16-15 ժամ եմ աշխատում, բայց ինքը 20 ժամ աշխատող։ Եվ շատ արագ կողմնորոշվող մեծ գլոբալ տեսիք ունի։ Դրա համար մենք իրար շատ լավ ենք հասկանում, շատ լավ։ Ես հայրս շատ փորձեցի մենոնց հետ չկարողացա, բայց փառք ասում այս մեծ հնարավորությունները, որ այդ հզոր այսպես երիտասարդ կադրեր, որ իրենք ամերիկացիները, իսկ իրենք ովքեր, իրենք ուղղակի ուզում են խլել, ինչ առումով, որ օգտագործեն իր ամբողջ տաղանդը շնորհքը։ Բոլոր դեպքերում մեզ համար հնարավորությունը բացված է, մենք իրար հետ աշխատում ենք, արդեն բավական առաջընթաց կա, չեմ ասում եկանք Հայաստան, Հայաստան մեր կառավարությունների հետ հանդիպումները եւ իրենք ճիշտ ասած մեր սպասածից շատ ավելին իրենք նույնիսկ մեզ առաջարկեցին ուղղակի ոնց որ պարտներ, ոնց որ ընկերներ, ոնց որ միասնական մի ամբողջություն, միասին աշխատենք, որը անշուշտ ողջունել է, որտեղ սա պետական մակարդակով նպատակը հիմնական, որ Հայաստանը ներկայացնենք իր ամբողջ իր աշխարհագրական դիրքով, իր այդ առավելություններով աշխարհին ներկայացնենք միավորված ազգերի կազմակերպության միջոցով եզակի մի ծրագիր, եզակի մի երկիր իր բոլոր եզակի հնարավոր պոտենցիալով։ Հասկանալի, շնորհակալություն պարոն Մկրտչյան եւ երևի լսենք Անդրեյ ինչ նորարարություն է սննդամթերքի, ինչ տեսակի մի փոքր ինքը մանրամասնի եւ այդ հետաքրքրությունը դեպի Հայաստան։ Խնդրեմ։ Just she's asking about. Well, thank you so much for allowing us to be here. Thank you for the hospitality, even for your country. Armenia has been unbelievably hospitable, and so thank you very much for having us. The reason why we're here and this trip is so important is to start beginning the conversation on how we can use technology and greater business minds to solve some of the world's larger issues, starting here in Armenia. Եվ այդ հնարավորությունները այս Հայաստանի մեջ իրագործելու եւ
And the overall solving global problems. Yes. Եվ ուտելիքի հետ կապված, թե ինչպես ասին Հայաստանը ոչ թե օգտագործենք, այլ վերեք Հայաստանը մի վիճակի, որ ինչպես կարող է Հայաստանը դառնալ օրինակ, սա է նպատակում, դառնալ օրինակ համաշխարհային ուտելիքի այդ խնդիրները լուծելու ճանապարհը։ We're very excited to be working very closely and begin our conversations with very high-level governmental officials. We're being received very well for our initiatives to use not only my company's technology, but partnering with other organizations down the road for increasing Armenia's overall food production and really focusing in on the production of that food becoming 100% organic and completely healthy. Շատ ողջավորված ենք հենց սկզբից, թե ինչ հնարավորություններ մենք ընձեռվեց, որ կարողանանք թե մեր տեխնոլոգիաները, թե մեր այդ տեխնոլոգիաների օգնությամբ նաև ծրագիրը նպատակը, որ Հայաստանը դարձնենք առաջի օրգանիկ երկիրը աշխարհում։ Եվ հիացածա ընդունության համար աշխարհավարության աջակցության համար, համագործակցության։ Մի փոքր կմանրամասնի ինչ է կոնկրետ այստեղ պատրաստելու, ասենք ինչ սննդամթերքի տեսակներ ուտել գրել ենք նաև պահածոների մասին։ Մի փոքր ավելի մանրամասնի խնդրեմ։ She's asking, what is more detail about, production, what you planning to have production here produced? Yes. So we're actively looking at not only investing in new factories for increased production for various level crops, whether it be pomegranates or apricots. We're looking at not only using ourselves as an example and investing in the infrastructure, but also from a marketing perspective as well, showing that we can now market fresher, more quality, producing goods. Ոչ միայն որ ուղղակի մենք ծրագրում ենք այսօր գործարան ունենալ, արտադրել ասենք հյութեր, նորը մեջ բերեց, շուշտ որ եզակին են մեր մոտ, նամանավատ Արցախի նորը, ապա նաև մենք պիտի օգնենք, ոչ միայն գործարան ենք, այլ նաև պետք է մենք ներմուծենք շուշտ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Yeah, what we're doing with the technology is very specific. We're using technology that we've created in the United States and bringing it, and then are in the process of bringing it here to Armenia. And what that technology will allow to occur is for farmers and large agricultural growers to be able to increase their yields by having information that they would not necessarily have had before. And this technology is revolutionary in the sense that Armenia has a chance to be the first from a global perspective as the entire country adopting technologies like this to be 100% organic. So we're not all talk, we are actually action as well, because we are actively testing the technology, not just in the United States, but are formulating plans to start that here as well. Ուրեմն գալու է նոր տեխնոլոգիան, որ ինքն է իր մտահղացումն է եւ գրեթե 30-ի երիտասարդներ աշխատում են դրա վրա, գրեթե պատրաստ է, արդեն փորձարկում է Ամերիկայի մեջ, եւ մենք այս տեխնոլոգիան պիտի փորձարկենք Հայաստանի մեջ, միջալոց մեր նախարարը շատ հավանեց եւ ամեն ձևով աջակցում են միջալոց, դա միշտ շուշտեմ դե նպատակով է ասում սա, նաեւ այնպես որ այս նոր տեխնոլոգիան, որ անձամբ իրենն է, պիտի շատ նպաստի Հայաստանը օրգանիկ երկիր դարձնելու համար, պիտի շատ նպաստի դրա պրոցեսին եւ նաեւ պիտի շատ օգտակար լինի բերքատվության աճի եւ ամբողջապես հսկելու հողը, մյուսերը, եթե հարցերին ես ավելի մանրամասն կարող եմ բացատրել, այնպես որ այս տեխնոլոգիայի միջոցով մենք այս գործընթացները պիտի կարողանանք ավելի արագացնել եւ ուզում ենք շատ արագ անել. Why this is important is because
by using new technology to help farmers increase their food production and the health and quality of their food production, it will intrigue more investment from outside resources to invest in the infrastructure of the entire country. It being transportation for trucking, enhanced logistics for shipping, and then increased the supply chain for enhanced purchasing of foods. And why that all is important is because at the end of the day, you now have greater opportunity for made in Armenia, or products from Armenia, grown in Armenia. And they'll know it's 100% fresh. Yeah, ինչ-որ նաև առավելությունը այս մեր ծրագրի, որ պետք է օգնի միջազգային շուկայում Հայաստանը որպես մաքուր, վստահելի ուտելիքի մի երկիր, եւ մենք շուտով առաջ պետք է ասած եւ ավելացնեմ, որ մենք այս կերպով Հայաստանը բերում ենք միջազգային ասպարեզ, միջազգային հետ ենք աշխատում, որ ամբողջ աշխարհում մենք Հայաստանը ներկայացնում ենք որպես մոդել, որպես օրինակ, մաքուր, օրգանիկ երկիր եւ ունի ամենավերջին տեխնոլոգիաները, որ կիրառում են երիտասարդները։ And the final things for, we're actually in the process of already working with a factory that's producing a new brand that we're trying to have sold in the United States and in other markets, and that's called Hunter's Grand Reserve, which is the best tasting mulberry brandy that you will ever find, and that's my brand. On top of all of these other brands that we'll be assisting in launching through the use of our technology. So everything plays together in helping Armenia in this overall goal of increasing its GDP, its gross domestic product, but also increasing the amount of food that is produced in this country. What we're doing is we're actually showing we're already working with the factory. Yes, thank you very much. Yeah. Մենք գործնական ենք շատ եւ արդեն ունենք մեր բրանդը, Hunter Grand Reserve եւ այդ բրանդով մենք արդեն ունենք մեր թթի կոնյակ ենք ասում, բայց իրականում կոնյակ չէ, ինքը թթիով է, բայց ուղղակի մի քանի տարվա իրան դրենք տեսնենք ինչեւ է արդեն մենք սա ունենք եւ սա տանում ենք Ամերիկա տարիներ անշուշտ փորձել են եւ շատ են զարմանալի Արցախում շատ բարձր որակի պատրաստված եւ եզակի բան աշխարհում գիտեք միայն հայերս են որ այս բաները ունեն եւ սա լուրջ բան իրոք շատ լուրջ բան է որտեղ մարդիկ նույնիսկ երիտասարդ աղջիկներ ձեզ նման փորձել են զարմացել են շատ են սիրել նաեւ գիտենք որ շատ օգտակար է միջազգային Այսինքն սա մենք ցույց ենք տալիս մի փոքրիկ օրինակ է, որ մենք գործնական ենք եւ այս կերպով նաեւ հնարավորություն ենք տալիս հողագործին ավելի շատ արտադրելու, ավելի շատ արտահանելու եւ որը պիտի նպաստի անշուշտ երկրի առաջընթացին։ Հասկանալի, շնորհակալություն Ժոզեֆը ինչ բան ասելու, ինչա վերացնենք հարցը։ Վերջացնենք բանախոսները հետո անվաններ հաշտվենք, դուք ունեք ինչ-որ բան ասելու։ Okay. As my colleague Hunter was alluding to, our technology that not only will it significantly increase Armenian food production, we hope that with the full cooperation of the Armenian government, once the technology is implemented on a country scale, Armenia will be an example to not only countries in the Eurasian region, but a global example for how the future of farming will be conducted. Ինչպես որ ասում են մեր ընկերը Հանտը խոսեցի տեխնոլոգիայի մասին, այս տեխնոլոգիան ոչ միայն ասենք պետք է ավելացնի
տեխնոլոգիան օգտագործելով պետք է ավելացնի գյուղմթերքների, ասենք, քանակի առումով, այլ նաև Հայաստանը այս տեխնոլոգիայով եւ որպես առաջին օրգանիկ երկիրը պետք է լինի օրինակ ամբողջ աշխարհում լիդեր, առաջնորդ եւ օրինակը այս ընդհանուր ծրագրի մեջ։ We will be able to determine the characteristics of the nutrients and the properties and what goes into the food. On a global level, other countries such as China, when they put plastic in their rice, or in Mexico, when they have contaminated their food, that through this technology and with the cooperation of the Armenian government, the global populace will have strong confidence that a product made in Armenia is healthy and of high quality. Հանուր միտքը սա է, որ շատ գեղեցիկ ձևակերպեց, ես թարգմանիչ չեմ, որ այդպես ձևակերպել, որովհետև միտքը սա է, որ այս նաև ավելացնում եմ, որ սա միջոց է, որ մենք հավաստիացնենք ձևով աշխարհին, բոլոր աշխարհին, որ Հայաստանը ամենաապահովն է մաքուր ուտելիքի արտադրության առումով, օրինակ բերեց օրինակ Չինաստանը, որ ինչ կերծ բաներ են անում, պլաստիկից բրինձ ունեն, գիտեմ նայել եք։ Ծանոթ բաների, կամ ասենք Մեքսիկոյում, այնտեղ օրինակ շատ հողագործներ, իրենց շահի համար շատ վատ թույներ են օգտագործում, այդ ձևով, բայց մենք աշխատելով Հայաստանի կառավարության հետ կարող ենք աշխարհին հավաստիացնել եւ փաստել, որ սա եզակի ուտելիքի լավագույնն է, ապահով է եւ այս ձևով ամեն մարդ շահագրգռված կլինի հայկական ապրանքներում։ Մենք շատ մանրամասն բաներ ունենք անել, եթե պատմենք շատ երկար ձևի, կոնկրետ ծրագրեր ունենք թե ոնց։ Եվ ամենագլխավոր բաներից մեկն է, մենք հսկում ենք հողը, հողից մինչև խանութ։ Ամբողջ նույնիսկ տրանսպորտացիան, որտեղ